Երկրորդ հարցը, օրերս տեսանյութ տարածվեց համացանցում, երբ որ պարեկային ծառայության աշխատողները հարձակվում են քաղաքացու վրա։ Իհարկե ոստիկանները պատճառաբանում էին, թե հայհոյել է, քաղաքացին հերքել էր եւ նշել էր, որ շտապում էր իր պապիկի թաղմանը, եւ զուգահեռ բռնի ուժ կիրառելուն զուգահեռ պարեկները նույն ձևի կոպիտ վերաբերմունք են ցուցաբերում, այդ ամենը չնկարանող մեկ այլ քաղաքացու նկատմամբ, որը որևէ ձև արգելված չի։ Այս դեպքի հետ կապված, որտեղ աղմուկը նաև շատ էր, որևէ ծառայողական քննություն կամ որևէ քննարկում իրականացվել է ոստիկանությունում, թե ոչ։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, խոսքը վերաբերվում է պետական արարողակարգով նախատեսված ավտոշարասյան ուղեկցման ժամանակ, հա, երբ որ իհարկե ձայն չի լսվում, այդ դեպքի մասին։ Ես Հա, այդ դեպքի մասին իրականում այդ պետական արարողակարգը, որ ասում եք, առավոտվան գիշեր Երևանում պետական արարողակարգ է, որ տասնյակ փողոցներ փակվում են, որ Նիկոլ Փաշինյանի շարասյունը գնա գա, այդ ա եղել պետական Եթե չեմ սխալվում, կոնկրետ այդ դեպքում այլ երկրի բարձրաստիճան պաշտոնյա էր անցնում եւ պարոն Մանուկյան, սա նախատեսված է օրենքով եւ ոնց եք պատկերացնում, երբ որ այդ ժամանակները որոշակի սահմանափակումներ չիրականացվեն ոստիկանության կողմից, մասնավորապես այդ դեպքով ես տեղյակ եմ, որ ներքին անվտանգության եւ հակակոռուպցիոն վարչությունում ուսումնասիրություններ են իրականացվում, բայց նաեւ գիտեմ, որ տվյալ վարորդի նկատմամբ կազմվել է արձանագրություն վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքով նախատեսված, եթե չեմ սխալվում, օրինական պահանջը չկատարելու հատկանիշներով։ Արդյունքների մասին այս պահին չեմ կարող ասել, լրացուցիչ կհայտնենք։